Ողջույն բարեկամներ, այսօր արդեն մարտի 24-ն է եւ մենք շատ կարեւոր նորություններ ունենք, շատ կարեւոր եզրակացություններ ունենք, որոնց ծանոթանալը կարծում եմ պարտադիր է։ Դրա համար տեղավորվում ենք հարմարավետ, ցեղում ենք լայքի կոճակը, անպայման չենք մոռանում տարածել եւ հնարավորինս օգնել ալիքին մեր աշխատանքները արդյունավետ կազմակերպելու համար։ Բոլոր հնարավոր տարբերակները գրված են ներքևում։ Եվ այսպես մի շատ կարեւոր գիտական մեջբերում եմ ուզում անեմ, որ շատ մարդկանց հույս է տալիս այն հանգամանքը, որ օրինակ Մեդուզան առանց ուղեղի կարողացել է ապրել 650 միլիոն տարի։ Պատկերացնեք, առանց ուղեղի։ Ու շատ մարդկանց համար սա լուրջ հույս է։ Հիմա գնանք ամենակարևորին։ Մենք լսենք սա։ Հասկանանք ինչի մասին է խոսքը։ Շատ ուղիղ եմ ասում, եթե մենք չընտրվենք հունիսի 7-ին, թրիպ չի լինի։ Ինչ ճանապարհ։ Թրիպ արդեն չի լինելու, տեսնենք էլ ինչ է։ Հա, հա, դուրեմն սա մեսերի կավոր։ Եղավ, կտեսնանք ուրեմն։ Խաղաղություն էլ չի լինի։ Որ խաղաղության պայմանագիր ինքնին չի երաշխավորում խաղաղություն, Ամենակարևորը։ Խաղաղության պայմանագիր ինքնին չի երաշխավորում խաղաղություն։ Եվ ընդհանրապես ոչ թրիփա լինելու, ոչ էլ խաղաղություն։ Այո, սա այն մեսիջն է։ Հիմա ուզում եմ մի պահ իրար հետ մտածենք, թե ինչ եղավ այս վերջի 1-2 շաբաթվա մեջ։ Հետաքրքիր բան։ Արդեն ոչ թե մեզ ձայնի դիմաց առաջարկում են խաղաղություն, այլ սպառնում են պատերազմով։ Զգացիք, խաղաղության մասին ընդհանրապես խոսք չի կարող լինի, որովհետև խաղաղության ամրապնդում որպես երաշխիք հղում էր արվում Թրամփի ուղու եւ օգոստոսի 8-ի այդ նախասովորագրված թղթի վրա։ Հիմա քանի որ բոլորին պարզավոր թրիփ չի լինելու, Թրամփ էլ չի լինելու, բնականաբար օգոստոսի 8-ի այդ ախմախ թուղթն ոչ մի դեր չի խաղալու։ Էլ որպես խաղաղություն առաջարկ չկա, կա սպառնալիք պատերազմի։ Սա իգիտություն։ Երկրորդ բանը այսօր կարևոր եզրակացությունն է մեկ է, որ պետք է Փաշինյան Նիկոլին շնորհակալություն հայտնենք, որ այսքան վաղ սկսել է ընտրաշարժը։ Ոչ թե միայն նրա համար, որ ինքը խախտում է սահմանադրությունն օրենքները, մենակ դրա համար չէ, մենք դա առանձին ենք անդրադառնալու, այլ նաև շատ կարևոր բան է հիմա Փաշինյան Նիկոլ անում։ Շատ չեք պատկերացնի։ Գիտեք հոգեբանները ինչ են խորհուրդ տալի մարդկանց, որոնք ինչ-որ բաներից վախենում են։ Այո, ասում են ուղղակի փորձի էլ։ Փորձի, որ վախը կոտորի։ Փորձի, որ վերջում հասկանաս այն հին ռուսական խոսքը, ասում է «Չորտ не так уж страшен, как его молят»։ Իսկ սատանան այդքան էլ վախենալու չի, ինչքան իր մասին խոսում է։ Եվ այս բակային հանդիպումները ճիվաղի եւ ճիվաղի ներկայացուցիչների հետ մարդկանց ցույց է տալի մի բան, մի վարքյան։ Սրանք ոնց որ այդքան էլ վախենալու չեն։ Այդքան էլ սրանց բան ասելը, գիտես, դժվար չի։ Ուղիղ ճակատին ասել է ինչ որ կա։ Այդքան էլ դժվար չի։ Ու մարդկանց մոտ վերանում է ուղղակի այդ վիրտուալ արհեստականորեն ստեղծած իշխանությունների մի բան, որ մենակ հերոսացությունով կարելի է տեսնել, հա, նկատմամբ այդ կուտակված եւ սենց պապենական փոխանցվող մի տեսակ զգուշայնությունը, վախը, փողատված հարգանքի տակ եւ հակառակ հարգանք սեղմված լիքը վախով։ Այս այցելությունները, շփումները կոտրում ամեն ինչ, որի համար Փաշինյան Նիկոլին պետք է շնորհակալություն ասենք։ Որ ժողովուրդը տեսնում է, որ հենց իր հարևանը, հենց կանգնեց երեսին ասեց. լավ ասեցիր ինչ որ ասեցիր, բայց 90%-ը սուտ ասեցիր։ Ու ցանկացած ղեկավարի համար մի քիչ առանձնապատվություն ունեցող սա պետքա որ լիներ ինքնասպանության առիթ։ Այ, եթե քո երկրի քաղաքացին հանգիստ քեզ լսում է միջև վերջ եւ ասում է ինչ որ ասեցիր, լավ ասեցիր, բայց 90%-ը սուտ է, նա այլևս ապրելու իրավունք չունի։ Մանավանդ որ ինքը այդ երկիրը արդեն կառավարում է 8 տարի։ Այսօր մի հետաքրքիր բան նկատեցի։ Ես հիմա քիչ եմ գրում, ավելի շատ կարդում եմ։ Այս օրերը դրա համար է հետաքրքիր։ Նիկոլին շատ լոյալ կին գրողներից, ժամանակակից կին գրողներից մեկը
որ հենց այդ պատճառով էլ ուղղակի արժե զրկվել էր իմ աչքին, որտեղ չի կարող մարդ լինել բարոյական ու լոյալ լինել Նիկոլի նկատմամբ։ Իմ համար դա ուղղակի բարոյական սանդղակ է, քաղաքական ոչինչ այդտեղ չկա։ Տեսնելով վերջի այդ դեպքը մետրոյի մեջ, կնոջ, երեխայի նկատմամբ, այդ վերաբերմունքը, այդ լկտի անասնական, ոչինչով չբացատրվող վերաբերմունքը, մեծ վրդովմունք էր արտահայտել, մի խոսքով, իր բառերով։ Կարդացի, ասեցի, ապրես Նիկոլ, ապրես, որ նույնիսկ սենց են, որ փորձում են չնկատել, որ դու ոտքից գլուխ նեռես, ասում են դե մենք գրող ենք, մենք երաժիշտ ենք, մենք երգում ենք, մենք մի բան ենք մխտրում էջերի վրա, հա, մենք քաղաքականության հետ կապ չունենք, բայց սա բերում է հասցնում է մարդկանց մի գիտակցության մեջ, որ դու ինչ կապ ունի քաղաքականության հետ, կապ ունես թե չունես, ինչ կապ ունի դու քաղաքականությունով զբաղվում ես թե չէ, դու չես կարող ինձ չնկատել, դու չես կարող չնկատել այն նոր վերաբերմունքը, նոր վարք ու բարքը, որ ես ներմուծել եմ եւ շարունակում եմ ներմուծել Հայաստան։ Դու չես կարող գրել ինչ-որ մի բանի մասին հաշվի չառնելով, որ ես մի ամբողջ սերունդ եմ պղծել այս 8 տարվա մեջ եւ չեմ ասում տարել գնդակահարել, որովհետեւ դու որպես գրող, արձանագրող, երաժիշտ, չգիտեմ, պատմաբան, դու չես կարող չնկատել սոցիալական, հոգեբանական այն փոփոխությունները, որ ես ներս մցրել եմ ու շարունակում եմ պնդել իմ առաքելությունը, որ ես դարձնելու եմ միջև վերջ։ Եվ այսպես Փաշինյան Նիկոլը իր այս գործողություններով փորձում է արթնացնել բոլոր հնարավոր առողջ բջիջները, թեկուզ massամբ առողջ բջիջները, որ հայտարարի, լսեք, դուք ինձ չեք կարող չնկատել, հասկանում եք, ինձ հնարավոր չի չնկատել, ես քանդելու եմ ձեր բոլորի տները։ Ու եթե չլիներ այս ամեն ինչը, մենք չէինք լսի մեր երեխեքին, որտեղ այս երեխեքը մեր երեխեքն են, մեր անձամբ իմ ու ձեր։ Ես չեմ փախել։ Ես ու իմ հայրենակիցները ստիպված էինք եղել լքել մեր հայրենիքը։ Ես իմ չունք սաղ մնա չես կրանում, դա չէ պես Սեպտեմբերին 23 թվականին։ Տեսել եք ցեղասպանության ֆիլմերը։ Ես այդ ֆիլմի բոլոր կադրերը վերապրել եմ։ Ես այդ ֆիլմի բոլոր կադրերը տեսել եմ իմ սեփական աչքերով։ Սա ինը ինչ մնացել է իմ տնից ու իմ հայրենիքից, մի բուր հող եւ բանալի։ 30 ժամանակ ճանապարհ եկամ, ձերքերիս էլի նկարում չունեմ չունկենում։ Ось ես հիշացնեմ, ես երեխեքի համար գիտեք, որ գին էին սահմանել թուրքերը։ Թուրքի ծառա Հայաստանում ապրողներ, աշխատողներ Նիկոլի համար, ձեր երեխեքի համար արդեն գինը նշանակված։ Ինչպես այս երեխեքի համար էր նշանակված, եթե հանկարծ իրենք հայտնվեին թուրքական գերության մեջ, իրաց Telegram կանալներում փնտրում էին հայ աղջիկին, գլխագին էր նշանակված, շատ կոնկրետ գումարներով։ Ոստիկաններ, ԱԱԾ, էլ ինչ թափոն կա, որ ծառայում է Նիկոլին, ձեր աղջիկ երեխեքի եւ ձեր կանանց համար արդեն սակագներ կա։ Դուք չմտածեք, որ դրանց համար տարբերություն կա։ Դուք իրանց համար ծառայող հայ եք, ճակերտավոր ասած, թե չծառայող։ Իրանց համար դուք արդեն թշնամի եք եւ ձեր երեխաները արդեն վաճառված են իրենց կայքերում։ Մնում է ուղղակի ձեռքերը հասնի դրանց։ Ինչի մեջ այս սանսում կացա մարդիկ կամազների մեջ առանց այցը առանց բեն։ Ունք ճանապարհին եք մնացած ու շիթոքին կողքին։ Այ մաշինը խարաբաց է, սաղ ճանապարհին տորոսը կռնացում ներկեսը։ Սա մենք պատարքամ ու կաղնում նորից այգիմ չում վերը պատմին վերը թողի։ Ես հիմա իմ հայրենիքում եմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, թեկուզ եւ 070 կոդով։ Ես իմ հայրենիքում եմ, իմ հայրենի հողում եմ, թեկուզ եւ այս պատերը այն պատերը չեն, որտեղ որ ես մեծացել եմ, որտեղ որ ես իմ առաջին քայլերն եմ արել, բայց ես իմ հայրենիքում եմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ համարվում։ Ես Ափսոս չեմ ճանաչում աղջկանակին, ափսոս ես իրանից հեռու եմ, բայց եթե մեկը կա ճանաչում է, գրկեք իրեն իմ փոխարեն ու մեր բոլորի փոխարեն, ովքեր իմ հետ համաձայն են եւ ասեք,
Բալես։ Դու մերն ես ու ոչ մեկ քո մազը չի կարող ծռել։ Ոչ մեկ քո վրա մատ չի կարող թափ տալ։ Այն մատը, որ քո վրա թափ կտան, շատ շուտով կհայտնվի համապատասխան տեղում։ Հենց դες բոլորի աչքի առաջ։ Մենք դա թույլ չենք տալու։ Թույլ չենք տալու, որովհետև որ մի անգամ թույլ ես տալիս, ու դա պատրաստերի նորից տեսնել այդ ամեն ինչը։ Ուրա լսենք ես ընկերոջը։ Ինչն է վրա եք ուրախալա։ Ստապ բեկարա։ Ուրախությունը, ինչ հնարավորություն ունեք պոլետատուն, դրանից եք ուրախալա, 10 տարեկան հայտող ու արունի վրով կելեմ են ես ոտուրկերը։ Ինչի վրա եք ուրախ, որ 17 տարեկան, 18 տարեկան հայ արյան վրով քայլում են այսօր թուրքերը, դրա վրա եք ուրախ։ Այդ սուրտեղ եք արունի կլում, գզատ կամանի վրով թուրկնա կելեմ, իշտերից վրա եք ուրախալա։ Հալավի ես կապեք հալա։ Որովհետև ես մենակ չեմ, իմ նման գժերելի կան, մեր նման գժերելի կան ու քանի կան այդ գժերը, իրակ այս ստապվելու կոչերն անելու են, եթե իհարկե մարդ կա ստապվելու կարիք ունի, բայց պիտի իմանաք, այն հենց այս տեսակից է սարսափում թուրքը, հենց այս տեսակի դեմա կռիվ տալի թուրքը, Հայաստանում թուրք Նիկոլ Փաշինյանի ձեռքում, Հայաստանում թուրք Նիկոլ Փաշինյանի ձեռքում, որովհետև մեր դեմ դրսից պայքարելը անիմաստ է եւ անհնարին եւ ամբողջ պատմությունը դա է ցույց տվել։ Նայեք ես կարելի է։ Ստե լավ ժինգյալով հաց կա, մի հատ ասեք թող փորձի էլի։ Ստե լավ արցախյան ժինգյալով հաց կա, մի հատ փորձեք։ Հեսա, հայ այնտե։ Հեսա։ Արցախցի էլ հենց տալիս է։ Արցախցի կինա։ կարծեմ 12 թվականին էր մի PR-շիկ խորհուրդ էր տվել Սերժ Սարգսյանին իր ընտրությունը ավելի ուժեղ անցկացնել, չէ 2008 կներեք 2008 թվականի հիշում եք երևի այդ ընտրությունների ժամանակ առաջի բանն էր Սերժ Սարգսյանի ընտրություններ մարտի 1-ից առաջ անմիջապես որ եթե դու Հայաստանի դրոշները դնես քո ավտոների վրա քշես հանրապետականի դրոշը վրան բոլորը կտեսնեն դու կտալբերվես հա դա լավ PR կլինի բոլորը միանգամից կճանաչեն հանրապետականի դրոշը եւ այսպես քո ռեյտինգը կբարձրանա ինչ արեցին իրենք այո դրեցին դրոշները իրենց մեքենաների վրա իրենց ջիպերի վրա ու սկսեցին քշել մարդկանց վրայով մայթերի վրայով դե ինչպես իրենք քշում են բայց հիմա արդեն նաեւ հանրապետականի դրոշներն ունեին իրենց մեքենաների վրա այսինքն արդեն մարդիկ գիտեն ովքեր են իրենց երթևեկությունը խանգարում քշում իրենց վրա մայթերի վրա կանգնում թարս երթևեկության մտնում 2008 թիվ պատկերացնում եք ինչ տարիներ էր հա անարխիա բացարձակապես եւ բարձրացեց այդ PR ակցիան աշխատեց հակառակ ես նորից եմ կրկնում այդ տխմարներ ձեզ ինչ որ խորհուրդ են տվել sense թայֆայով մանգալ թայֆայով հասնել sense հարցակվել մարդկանց վրա Հայաստանում ունենում է մենակ մի արդյունք մարդկանց մոտ խորանում է զզվանքն ու ատելությունը ոչ թե առաջանում է խորանում է եւ այն մարդկանց մոտ որտեղ ամեն ինչ դեռ մեռած չէր ուղղակի իրանք աշխատում են այս չեմ տենում չեմ լսում ռեժիմի մեջ ապրել նույնիսկ դրանք են սկսում տեսնել ու լսել հանեք ձեր PR-շիկին կամ ինչի հանեք ճիշտ է կարել ժամանակին է կարել 2 ամսվա մեջ դուք կհասցնեք զզվացնեք բոլոր նրանց ովքեր դեռ չեն հասկացել ովքեր եք դուք 2 ամսվա մեջ դեռ կկոտրեք բոլորի վախը որ մտածում եք քեզ տեսնելու արժիքով դեմքին թքել թե չէ արժի ասել է ճշմարտությունը ինչ մարդ իր մեջ ունի թե ոչ այո դուք կհասցնեք այդ ամեն ինչը անեք ու մարդկանց մոտ կգա մի եզրակացություն որ դուք
այդքան էլ սարսափելի ու անհասանելի չեք։ Այո, ձեզ տեսան ու ասեցին ջր ճակատին այն ինչ որ իրենք մտածում են։ Եվ դուք ընդամենը այս խառնամբողն եք։ Այս ընդամենը այս խառնամբողը, որ հերբից կարելի է ձեր վրա ուղղակի հշալ, ասել լափելու բան կա, այդն էլ Արցախի է, արեք կերեք ու հիշեք, որ ինչ ուզում եք արեք, Արցախը, ժինգյալով հացը, հիշողությունը, դատավարությունները, քրեական գործերը միջազգային դատարանում չի անցնելու։ Իսկ ես մի բան հիմա գաղտնիք պետք է բացեմ, թե Փաշինյան Նիկոլին չի ներում արցախցիներին, որովհետև արցախցիները չմնացին կոտորվել։ Ասեմ ավելին, արցախցիները ընդհանրապես չմնացին էլ Արցախում։ Իսկ պլանավորված էր, որ արցախցիներից մի մասը դուրս կգա, մի մասին կկոտորեն, մի մասին ուղղակի կպահեն ինչ որ աշխատակազմ, որ աշխարհին ցույց տան ակվարիումի մեջ գազանանոցում։ Տեսեք, հայերը ստեղ են, ընդունել են Ադրբեջանի քաղաքացիություն եւ ամեն ինչ նորմալ է։ Չստացվեց, արցախցիները ոչ միայն չկոտորվեցին, այլ կոտորեցին 1000-ից ավել ասքյալ մի օրվա մեջ։ Եվ չմնաց ոչ մեկը։ Եվ ցեղասպանողի պիտակը մնաց Ալիևի ու Փաշինյան Նիկոլի ձեռքերին, ճակատին ավելի ճիշտ։ Այդ դրա համար չի կարողանում ների Փաշինյան Նիկոլը արցախցիներին, չէ՞ որ իրանք լրիվ ուրիշ բան էին պայմանավորվել, պլանավորել, որ այո, կգրավեր Արցախը, ճակերտավոր եմ ասում։ Ու կասեր, հեսա իմ տարածքն է, իմ քաղաքացիներն են, սենց, հա, գետոյի նման մի բան կսարքեր, ցուցափեղկ, եւ ցուցափեղկում ցույց կտային արցախցիներին։ Մնաց ընդամենը 11 հոգի, հասկացան, որ սա ոչ մի բան չի փոխում, քրեական դատավարությունները շարունակում է գնալ իրանց վրա, թեմա շարունակում է ակտիվ մնալ, եւ ես սա կապակ չեմ անում, սա իրականում կա, հա, խնդրեմ, միջազգային դատարանում դեռ գործը քննվում է 23 թվականին, հայերի ցեղասպանությունը, Լուիս Մորենո Օկամպո, այս ամեն ինչը կա, միջազգային քրեական դատարանի առաջին դատախազ Լուի Մորենո Օկամպոն հոդված է հրապարակել վերնագրերով այն 2023 թվականի հայերի ցեղասպանությունը, այս սա է, որ հանգիստ չի տալիս ճիվաղին Ալիևին, այո, եւ մնացած ճիվաղներին, որովհետեւ արցախցին վերցրեց ու դուրս եկավ, վերցրեց ու ասեց ես չեմ կոտորվի, ինչքան սատկացեցի, կգնա, բայց չեմ ցեղասպանվի, թուրքին նոքյար հարճ չեմ մնա, իմ երեխեքին էլ չեմ տա իրանց, չեմ վաճառի, այստեղ փչացավ ամբողջ ծրագիրը եւ դա է, որ Ալիևը չի կարողանում ների Փաշինյան Նիկոլին, Նիկոլն էլ արցախցիներին։ Թե չինքն եք հասկացեք, որտեղից է ատելությունը։ Սա Արցախի հանձնում չէր մենակ, այլ նաեւ ցեղասպանի պիտակը հավերժ իր վրա կրելու առիթ եւ պատճառ։ Ինչպես որ ստացել է, ես ամենօրյա ռեժիմով անում քվեարկություններ, update անեմ, տեսնեմ հիմա ինչքան է։ Հերթական քվեարկության մեջ մասնակցում են Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան եւ Գուրգեն Սիմոնյան։ Երեք Գուրգեն Սիմոնյանը փոխարեն Արտակ Սարգսյան։ Նույն կազմի հետ։ Եվ այսպես 8800 մասնակից Փաշինյան Նիկոլը էլի 13%։ Վերջ Փաշինյան Նիկոլ քո ունեցածը 13%-ն է։ Ասեմ ավելին, այս 13%-ն էլ չի լինելու, որովհետև այս 13%-ի մեջ կան ինչքան թուրք, որ հնարավոր է մասնակցել քվեարկություններին։ Որտեղ չէ որ ստեղ մենակ հայերը չեն մասնակցում։ Ու իմ ալիքին հետևում են ոչ միայն հայերը, նաև Նիկոլի ֆեյքերը, որ գոյություն չունեն իրականում, բոտերը եւ թուրքերը։ Եթե համատենք, խառնենք, որ կարող է մի 13%, 10% Հայաստանում լինի, ամեն դեպքում քո ունեցածը այս համադրության մեջ ընդամենը 13%-ա։ Եվ 9% խայտարակ արդյունք ավելի ցածր քան Փաշինյան Նիկոլն ունի Ռոբերտ Քոչարյանը, ու իրանք երկուսը իրար հետ կարողանում են ձգել մինչև 22% կամ բան։ Սամվել Կարապետյան 32% եւ Գուրգեն Սիմոնյան 46%։ 8800 մասնակից։ Սա
չի կարելի ասել մաթեմատիկական ճշգրտության թվեր են, բայց սա արտահայտում են մեծ հաշվով մարդկանց տրամադրությունները։ Եթե չեք հավատում, կարող եք ուրիշ հարցումներ նայել, ոչ միայն YouTube-յան ալիքի, բայց նայեք YouTube-յան ալիքի հարցումներ, որովհետև YouTube-յան ալիքում կեղծել հնարավոր չի, ուղղակի։ Այդ հնարավորությունը չկա։ Մարդկանց հերոսի երեխաների թռածներ բնորոշողներ, ես ուզում եմ հիմա ասենց այս նկարի մեջ ցույց տալ թռած քպայականներին։ Այո, սրանք բանակից թռած քպայականներն են։ Բոլոր տեսնում եք այս ողմակը։ Սրանք այս թռած քպայականներն են։ Ու այս թուրքի բջերը այսօր Հայաստանի ճակատագիր են ուզում որոշել։ Հիմա մեր որոշումն է, էլի մենք թույլ ենք տալու իրանց մեր ճակատագիրը որոշել։ Թե ասելու ենք ընդհանրապես ձեր ճակատագիրն է արդեն որոշված։ Մնում է խուցի համարները որոշենք, ամեն մեկը որ խուցում է պատելու։ Ես երկրորդ տարբերակի կողմնակիցն եմ։ Մանավանդ ոսանց դեմքերին նայում եմ, հասկանում եմ մի բան։ Ոչ մի իրեն հարգող մարդ չէր կարող հանդուրժել, որ սրանցից մեկը իրեն ղեկավարեր։ Խոսքը իրեն հարգող մարդու մասին է խոսքը։ Լսենք Արամ Աբրահամյանը։ Հայաստանի պատմության մեջ չի եղել եւ վստահ եմ Փաշինյանից հետո չի լինելու որևէ ղեկավար, որը ամենայն հայոց կաթողիկոսին կանվանի Կտրիչ Ներսիսյան։ Ոչ միայն ինքն է անվանում, այլև իր ստորադասներին է ստիպում։ Հայաստանի պատմության մեջ պետին նաեւ որակա ճիշտ ասել, ստորը չի եղել եւ հավատացնում եմ ձեզ Փաշինյանից հետո չի լինել որևէ ղեկավար, որը իր ընտրաշավի ժամանակ, իդեպ անօրինական ընտրաշավի ժամանակ հարձակվում է այն մարդկանց վրա, որոնք իրենց համաձայն չեն։ Հարձակվում է կնոջ վրա իր երեխայի ներկայությամբ։ Հարձակվում է մատ է թափ տալիս, գոռգոռում է այն կնոջ վրա, որը դարձել է իր բարեկամ Իլհամ Ալիևի կողմից էթնիկ զտման զոհ։ Այդ ապրումակցելու բացակայությունը, այդ հոգեկան ուրությունը, կասեի նաև ուրոդությունը գալիս է նրանից, որ Փաշինյանը չափից դուրս ինքնասիրահարված է։ Մի կողմից եւ երկրորդ կողմից իհարկե նա ունի ինքնարդարանալու մարմաճ, որովհետեւ հասկանում է, որ այդ աղետի համար ի վերջո Հայաստանում թիվ 1 մեղավորը ինքն է։ Եվ այս դրվագից հետո կարծում եմ ոչ ոք չի կասկածի, թե որտեղից է գալիս ատելության խոսքը արցախցիների նկատմամբ։ Եվ չի կասկածի նաև, թե որ կուսակցությունը կարելի է կոչել պատերազմի կուսակցություն։ Փաշինյանի ԿՊ կուսակցությունը հենց պատերազմի կուսակցություն։ Այդ կուսակցությունը հրահարում է Հայաստանում ներքին պատերազմ։ Եթե կա ներքին պատերազմ, ընդհանրապես խաղաղության մասին խոսելը անիմաստ է։ Ոչ միայն ներքին պատերազմ։ Թող ձեր բարձրացնեն բոլոր նրանք, կամ դնեն պլյուս բոլոր նրանք, ովքեր հավատում են, որ եթե դու հանձնվում ես, դու զինաթափվում ես, դու խուսափում ես պատերազմից։ Եվ թող մինուս դրեն նրանք, ովքեր չեն հավատում, որ հանձնվելը եւ կապիտուլացվելը դա պատերազմից խուսափելու ձև է։ Գրեք ես էլ նայեմ։ Նայեք սա։ Ահացը գործակալ եւ իմա։ Սիրելի գործընկերներ, մեկ անգամ էլ եմ ուզում բոլորիդ հնչեցնել։ Իհարկե կարող է քաղաքական պատեհությունից ելնելով ժամանակ առ ժամանակ գրպանից անել ինչ-որ գործիքներ, թե պատասխանները վաղուց տրվել են եւ փորձել մանիպուլացնել ու գրպանից անել գործիքներ։ Գրպանից չի, արխիվից է անում։ շրջանառել, բայց եթե հարցը չլա չեմ խուսանալու, ընդհանրապես ես որևէ հարցից կարող եմ պատասխանել։ Շատ որոշակի տարեթվի Հայաստանի Հանրապետության, եւ սա շատ առանցքային է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ինձ որպես որոշակի կոնկրետ ոլորտում փորձագետի դիմել է օգնության համար, այսինքն փորձագիտական աջակցության, ես լինելով
խիստ ընդդիմադիր քաղաքացի եւ ակտիվ ուրեմն ընդդիմադիր գործողությունների մասնակցող, այնուամենայնիվ համարել են, որ սա իշխանությունների մասին չի, սա Հայաստանի Հանրապետության մասին է, սա պետական ինստիտուտ է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգություն, հարցն էլ որտեղ իմ աջակցություն են խնդրում, բավականին ծանրակշիռ հարց է եւ համաձայնություն եմ հայտնել իրանց այդ հարցով որպես փորձակար, այո, մասնագիտական օգտակար լինելու։ Կար Այո։ Անդիմադիր լինելով հանդերձ համաձայնություն է տալիս աշխատել ԱՑ-ի համար։ Որպես փորձագետ չէ, ինչի որպես փորձագետ, ասեմ եկամից որպես հռոմի պապ։ Դա ավելի մոտիկ կլինի։ Թե չէ խեղճ ԱՑ-ը փորձագետ չուներ։ Թե դու ինչի փորձագետ ես օրինակ։ Արաբատ Միրզոյան, որ փոանտեր, հա, մարդ որ իր կենսագրությունով եղել է ոչ մեկ։ Մարդ որ գնում էր Ռուսաստանի դեսպանության դեմ, կանգնում էր պլակատով, բողոքում ռուսների դեմ ու կողքից նայում էր ով է եկել, ով չի եկել։ Փորձագետ էր ինքը, մեծ փորձագետ էր, գործալու պահով։ Ու դա Սերժի ժամանակ, Սերժի ճտերն են սրանք բոլորը։ Սերժի գրած է էլի, վերևը գրած է, իրենցով լինելը, բոլոր ցանկ։ Ու սրանց հետո, եթե մեկը խոսա, չգիտեմ ընդեղ, կաթողիկոսի եղբոր, հա, գործակալ լինելու մասին, ինեն իմացեք, այս մարդը ապացուցված, ոչ թե դարակից են անել, արխիվից անել, դեր ճապասել են, ընկնել ասում է, ես եմ, բա ով պետք է լինի, իմ ձեռագիրն է, իմներ սոլագրությունն է, անդիմադիր, որը ծառայել է ԱԱՑ-ին, ուրիշ բառերով ասած, մեկը, որը ԱԱՑ-ն ներադրել անդիմադիր դաշտ։ Հիշում եք, մի քանի օր առաջ էր բացահայտեցի մեկին, որը անհետ կորացի հայր էր, որը Նիկոլի Ականջին հիշեցեց, որ ինքը այն մարդն է, որ ԱԱՑ-ի հետ պայքարում է ծնողների դեմ։ Ու այսենց ԱԱՑ-ն դու միշտ անառակի զավակների ու սկսում է հենց օգտագործել այս մարդկանց անդիմադիր, զոհված ծնողների, ցանկացած պայքարող խմբի դեմ։ Սա է ԱԱՑ-ի ձեռագիրը։ Եղավ Արաբատ Միրզոյան։ Ստե ոչ մի նոր բան չկա։ Դուք հին փորձված բոզեր եք, ասացի ամեն դեպքում էսի։ Բայց դե հիմա ինչ կա։ Դա մաքուր հայերեն գրական բառ է։ Դուք հին փորձված եք եւ ձեր կենսագրության մեջ սա ոսկե տառերով գրված է, ոսկե։ Ու սանից փախնել հնարավոր չի, ինչպես Փաշինյան Նիկոլը չի կարող փախնել իր կապիտուլյանտ եւ Արցախը հանձնած լինելու հանգամանքից։ Հիմա գնանք առանց։ Ուր եք տանում քաղաքացու։ Ինչի են ձեզ բերման Ես տանն եմ, ես չէի բրդում, դասին բրդում եմ։ Ինչի էի քաղաքացուն բերման ենթարկում։ Լավ կզանգ է։ Ինչի էի քաղաքացուն բերման ենթարկում, ի՞նչ է պատճառը։ Չգիտեմ, քուրս ուղղակի ես պայքան կանգնացի, ինձ բռնեցի, ես խելոք եկա, ոչ ուժ եմ գործադրել, ոչ։ Կասեք ինչու եք տանում։ Ես ուժ եմ գործադրել ոչ մեկի։ Չեք մեկնաբանում, հարկ։ Ինչ եք փախնում։ Ինչ եք փախնում։ Կոմբիկեր կերած, Նիկոլին ծառայող, անգլուխ, անհայրենիք, անինքնասեր ամենակարևորը, արժանապատվությունից զուրկ փափոններ։ Ինչ եք փախնում կամերայից։ Կանգնի, չէ՞ որ համազգեստ ես կրում, ուսադիր ունես վրետ։ Կանգնի, ասա, այս պատճառներով, ես օրենքի մարդ եմ, օրենքը խախտել եմ, ես էլ իրեն բերման եմ ենթարկում, չգիտեմ ինչի թողեցի։ Ունել վազելով։ Ես չեք արել։ Ես չեք։ Դուք մտածեք, ինչ եք անելու հունիսի 8-ից։ Իրոք, որտեղ ձեր մեջից մի մասը հաստատ դատվելու է։ Հաստատ։ Մյուս մասը ուղղակի կհեռացվի աշխատանքից, այն մյուս մասն էլ կդառնա ուղղակի պայմանագրային զինծառայող սահմանները հսկելու համար։ Դուք Հայաստանում պետք չեք քաղաքի մեջ։ Հաստատ։ Մանավանդ այդ քանակությամբ։ Մտածեք։ Ախաց կլինեք դուք, պարոն Փաշինյան,
երբ որ մենք ազգովի հեռացնենք ձեզ վարչապետի պաշտոնից եւ դուք զրկվեք ձեր ոստիկանության գվարդիաներից, ախրանաների շարասյուներից ու կարմիր կապույտ, ծիրանագույն եւ այլ գույնի բերետներից, փախած կլինեք եւ Արցախից, եւ Հայաստանից, եւ ցանկացած այլ վայրից, որտեղ ապրում են արժանապատիվ հայրենասեր հայ քրիստոնյա մարդիկ։ Կործանեցիք Հայաստանը, պառակտեցիք հայ ազգին, կտրեցիք Սփյուռքից, բաժանեցիք արցախցի, հայաստանցի, հիմա փորձում եք պառակտել եկեղեցին։ Ով եք դուք, որ գրաքնեք հայ քրիստոնյայի աղոթքը եւ ինձ ասեք, ում համար ես կարող եմ աղոթել, ում համար ոչ։ Կարելի է ամբողջությամբ լսել ընկերոջը, եթե չեք ճանաչում, ճանաչեք Արթուր Մարտիրոսյան։ Ինձ ուրախացնում է, գիտեք որ հանգամանքը, որ երիտասարդներն են ակտիվ։ Տղաներ ջան, ընկերներ ջան, հարազատներ ջան, գրեք, արտահայտվեք, իմ պարտներն համարում ձեզ տարածել։ Ձեր մասին թող ավելի շատ մարդ իմանա։ Ընդհանրապես ձեր խոսքը թող ավելի շատ մարդկանց հասնի, որ մարդիկ տեսնեն, որ իրենք մենակ չեն։ Մարդիկ տեսնեն, որ արտահայտվում են։ Սա մարդկանց տալիս է միացության զգացում։ Մենակ չլինելու զգացում, սա շատ կարևոր է։ Ես խոստանում եմ պարբերաբար անդրադառնալ բոլոր նրանց, ովքեր ասելիք ունեն։ Իսկ հիմա նայեք այս տականքի արածը։ Հասցեին վիրավորանք հնչեցնել Նիկոլ Փաշինյանի հասցեին վիրավորանք հնչեցնելու համար TikTok սոցիալական ցանցում Այվազովսկի էջի օգտատիրոջ Հայկ Եղյանի նկատմամբ նշանակվել է տնային կալանք եւ բացակայելու արգելք։ Հայկն ունի կալանքի հետ անհամատեղելի մի շարք հիվանդություններ, ստանում է բժշկի դուրսգրմամբ տրամադրվող հատուկ, այդ թվում ցավազրկող եւ հոգեմետ դեղեր։ Պատկերացնում եք, ինչ վտանգավոր մարդ են ձերբակալել սրանք։ Սրտություն չունեն։ Թուրքը սես բան չի արել, ժողովուրդ։ Այս մարդու զշտանալիք չկա։ Թուրքը սես բան չի արել։ Ստացված է զինվորական ծառայությունից թե խաղաղ, թե պատերազմական պայմաններում բնակվում է առանց ծնողների, գյուղում կնոջ եւ առաջին կարգի հաշմանդամ տատիկի հետ հանդիսանալով վերջինիս միակ խնամակալը։ Սակայն քննչական կոմիտեն նրան առաջադրել է խուլիգանության մեղադրանք եւ ներկայացրել դատարան կալանավորման նպատակով միայն այն բանի համար, որ վերջինս TikTok-յան հարթակում ծափահարել եւ մեկ անգամ բրավո է ասել Նիկոլ Փաշինյանին կոպիտ վիրավորանք հասցրած անձին։ Հայկը նաեւ կոշտ քննադատական խոսքեր է ասել Նիկոլ Փաշինյանի հասցեին, վեհափառին եւ սրբազաններին պղծության մեջ մեղադրելու համար։ Հասկանում եք մենք ինչ կարգի հրեշի հետ գործ ունենք։ Տարածեք էլի խնդրում եմ այս տեսանյութը։ Տարածեք բոլոր նրանց համար, չեմ ասում այդ մարդկանց համար, դրանք չեն կարող մարդ լինել, ովքեր դեռ Նիկոլ Փաշինյանին ձեռք են մեկնում։ Տարածեք էլի այս կարևոր։ Թող նայեն ու շարունակեն անել։ Թող նայեն ու շարունակեն անել։ Հիշեցնենք, օրեր առաջ էլ Ախուրյանում 55-ամյա կնոջ նկատմամբ մեկ ամսով կալանք էր կիրառվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ բռնության կոչ անելու մեղադրանքով։ 55-ամյա կինն արդեն քրեակատարողական հիմնարկում է, պաշտպանական կողմը պատրաստվում է բողոքարկել դատարանի որոշումը։ Թողանցեք, տվեք թող մարդկանց նայեն։ Մստականքին լսենք։ Ես հիմա հասկացա, որ ձեր խնդիրը հիմնականում ծառայության գնի եւ որակի հարցն է։ Հա, համ անպայման կգեր վարշապետ ջան, ինչի համար կարելի է գնալ երկու բար խոսա, այսինքն կարող է դուք գումար ունեք։ Հասկացանք։ Ես ձեր նման միլիոնավոր պրեմիաներ չեմ ստանում, Հասկացանք։ Սաղից շատից կարող է շատից ես լավ մասնագետ եմ, սաղից էլ լավ Հասկացեք։ Այո, ժողովուրդը ձեր նման միլիոներով պրեմիա չի ստանում։ Հիշի։ Լսենք մեր տատևեկին, իսկ կարդանք տատևեկին։ Փաշինյանն իր հայելային անհարկի համատություններով լեգիտիմացնում է Ադրբեջանի ղեկավարի ասածը։ Այո, ուղիղ կրկնում է, ոչ թե լեգիտիմացնում է։ Ուղիղ կրկնում է։ Մեր ժողովուրդը հետաքրքիր նաև սովորություն ունի, միանգամից գտնում է զուգահեռ եւ դամադեն Փաշինյանին կնքել է թուրք Նիկոլ անունը։ Եվ ոչ մեկի համար այլևս գաղտնիք չի, որ Փաշինյան Նիկոլը ուղիղ հայելային իրականացնում է այն, ինչ որ իրենից ուզում են թուրքերը, կրկնում է այն, ինչ որ ասում են թուրքերը։ Մեր ժողովուրդը հետաքրքիր ժողովուրդ է։ Իրանից հնարավոր չի ոչ իմանալ թաքցնել։
Սամեցին։ Մետրոյում երեխայի ներկայությամբ մայրիկին թիրախավորած Նիկոլ Փաշինյանը ժամադրում է տիկնոջը նրանից ներողություն խնդրելու համար։ Նիկոլ Փաշինյան, դուք ներողություն պիտի խնդրեք ոչ միայն այդ կնոջից։ Հրավիրեք տասնյակ հազարավոր հայերի հանրապետության հրապարակ եւ ներողություն խնդրեք նրանցից, ընթերցելով ձեր հրաժարականի տեքստը։ Այլ ներողություն ձեզնից չեն սպասում։ Դուք հրաժարվել եք ձեր իսկ հռչակած այսպես կոչված հեղափոխական արժեքներից։ Դուք հրաժարվել եք 2021 թվականին ձեր ընտրողներին տված խոստումներից։ Դուք պարտվել եք պատերազմում, դուք ստորագրել եք կապիտուլյացիա։ Դուք վաղուց պետք է հրաժարական տված լինեիք։ Դուք, որ ձեզ համարում եք իբրև թե արևմտյան արժեքների պաշտպան կամ ժողովրդավար, պետք է օրինակ վերցնեիք, ասենք, Էստոնիայի վարչապետից, Պորտուգալիայի վարչապետից, որ հրաժարական են տվել կոռուպցիոն սկանդալի համար։ Դուք, որ ժամանակին Կանադայի վարչապետին գուլպաներ էիք նվիրում, գուլպա տալուց կարող էիք նաև օրինակ վերցնել։ Նա էլ հրաժարական տվեց։ Դուք, եթե լինեիք իրապես արևմտյան արժեքների ջատագով, երեխաներին չէիք ներգրավի նախընտրական քարոզարշավում, երեխաներին չէիք դարձնի քաղաքականության գործիք, երեխայի ներկայությամբ մայրիկին չէիք թիրախավորի, երեխային հոգեբանական բռնության չէիք ենթարկի։ Եթե մեր երկիրը իսկապես ժողովրդավարական ուղու վրա լիներ, արևմտամետները ոչ թե կլինեին հաստիքային եւ կսպասարկեին ձեզ, այլ կդատապարտեին ձեր վարքագիծը, էթնիկ զտման ենթարկված մեր հայրենակիցներին թիրախավորելը, ատելություն քարոզելը։ Նիկոլ Փաշինյան, ասում եք, ինչքան ուզում է հայհոյեն, մեկ է ուզում եմ խոսել մարդկանց հետ։ Դուք մարդկանց հետ խոսելու համար 8 տարի ժամանակ ունեիք։ Ոչ թե խոսել մարդկանց հետ, մարդկանց համոզել, որովհետև իր նպատակը դա է։ Դա մի բանն է, որ ինքը ունակա անելու, լեզվակռիվ անելու, հասկացեք։ Միակ բանը, որ իր ամբողջ ոչնչություն ներկայացնող կյանքում ինքը արել է, դա լեզվակռիվ, կեղտոտ լեքսիկոնով, կեղտոտ մեթոդներով լեզվակռիվ իրականացնելն է։ Նա դրանից ուղղակի սեռական հաճույք է ստանում, բավարարվածություն է ստանում։ Այդ ինտրիգներից, այդ գոռոցից, այդ ճղճղոցից, սա դրա էությունն է։ Սա դրա դիվային էությունն է։ Մարդ, եթե կարելի է դա մարդ ասել, որը կառուցողական ոչինչ չունի իր մեջ։ Կառուցողական, նույնիսկ եմ ասում, ոչինչ չունի իր մեջ։ Դուք մարդկանց հետ խոսելու փոխարեն ահաբեկեցիք նրանց, պատերազմ ու տառապանք պատճառեցիք, իրավապահ համակարգը դարձրիք մահակ մարդկանց լռեցնելու համար, եւ սարսափում եք այն մտքից, որ չնայած այդ մահակին մարդիկ չեն լռում։ Ահաբեկում եւ շանտաժի եք ենթարկում հայ ժողովրդին, ասելով, թե եթե դուք չընտրվեք, աղետաբեր պատերազմ կլինի։ Ասում եմ, այդ չկա խաղաղություն առաջարկելու։ Մնացել է շանտաժի գործիքը, ինչպես ես երեք ասեցի։ Այսօր նորից նայել եմ ջանոց ստատիստիկայով, ինչ է նշանակում շանտաժ վախեցնելու միջոցով։ Սա թերևս գործիքակազմի մեջ ագենտների նկատմամբ օգտագործվող վերջին տարբերակն է, որը որպես կանոն միշտ տապալվում է, որտեղ շանտաժի ենթարկվողը հրամանները չի կատարում կամ չի կատարում այնպես, ինչպես ետնակատարում է նա համոզմունքով, գիտակցաբար կամ կաշառքի դիմաց, շանտաժով, վախեցնելով արված ցանկացած գործողություն, վերջում պարզվում է ավելի լավ է, որ դա չաներ։ Դամր Փաշինյան Նիկոլ, դու արդեն տանում ես դա, որտեղ միակ գործիքը, որ մնացել է օգտագործելու, դա շանտաժն է։ Իսկ ցանկացած արժանապատիվ մարդ, երբ որ տենում է իր նկատմամբ վախի հանգամանք են օգտագործում, սպառնում են, ինքը բարձրացնում է երկու ձեռքերը, դե ցույց չտամ, հասկացաք, որ մատերն է ցույց տալի, միաժամանակ դիմացինին։ Այդպես են վարվում բոլոր արժանապատիվ մարդիկ։ Նույն ձև վարվեց մեր արցախցի քույրիկ մետրոյի մեջ։ Դուք նախ պատասխան տվեք ձեր բերած աղետաբեր պատերազմների համար։ Դուք պատասխան տվեք անհետ կորած զինվորի մայրիկին, որը ձեզ հետ պատահական հանդիպմանը խնդրում էր չտեսանկարահանել ձեր զրույցը, բայց դուք նրա անգամ այդ խնդրանքը չկատարեցիք։ Դուք նրա վիշտը չհարգեցիք, որովհետև ձեզ համար ամենակարևորը շոուն է։ Նիկոլ Փաշինյան, դուք, որ փախել եք ձեր պարտավորություններից, զոհված հրամանատարի դստերը մեղադրում եք փախուստի մեջ։ Դուք, որ քարոզում եք որկրամոլություն,
Բլոկադայի մեջ առանց հացի մնացած կնոջը մեղադրում եք փախոստի մեջ։ Նիկոլ Փաշինյան, դուք այդպիսի եռանդով քարոզում եք շատակերություն, որովհետև համոզված եք, որ հայ ժողովրդի համար մեծագույն արժեքը ուտելն է։ Դուք ուզում Սա դա մի քիչ ուզում եմ կանեմ։ Զգացել եք սա մենակ ինչից է խոսում։ Կարտոֆիլ ուտողները կարտոֆիլ ուտողներին են ձայն տալու, իսկ խավիար ուտողները զսկվել են խավիարից։ Սա ամբողջ փիլիսոփայությունը կազմված է ստամոքսի շուրջ։ Եվ բնականաբար սուն տականքը մարդկանց է նայում է որպես զանգված, որոնց մտածելակերպը կառուցվածքը նույն ստամոքսի շուրջ։ Այսինքն մարդկանց նայում է ոչ թե գիտակից մասսա կամ մարդ, այլ կենթանի, որը ուղղորդվում է, մտածում է բացառապես ստամոքսով։ Սրա այս ցիտատները դրա մասին է խոսում, թե նա ինչպես է վերաբերվում հայ մարդուն, որը մարդուն գնահատում է ուտելով։ Մինչդեռ ես ասում եմ, արձագանքը լրիվ հակառակն է։ Մարդիկ գարշանքից բացի ոչ մի բան չեն զգում, որովհետև հասկանում են, եթե դու նույնիսկ ուտում ես, պարտադիր չի լկտի ավարի ուտես ընել կամերայի առաջ։ Եվ մենք ստամոքսով մտածող ժողովուրդ չենք։ Իսկ մի քիչ մտածող մարդու համար այս համատությունը մահացու իրավունք է։ Բայց դե ոչ Փաշինյան Նիկոլը, որտեղ իր կյանքի նպատակն է եղել կուշտ ուտելը։ եք ցույց տալ, որ ձեզ ու հայ ժողովրդին կապող պորտալարը ախորժակն է։ Բայց հայ ժողովուրդը այլ նկարագիր ունի։ Եվ այդ նկարագիրը արտացոլված է այս լուսանկարում։ Իմ ելոց ուղում եմ հիշեմ նաև այդ վարսկան արևմտամետների մասին։ Ինչ-որ մեկը դատապարտել է այս տականքի վերաբերյունքը։ Չէ՞ որ այս 32 վարսկանների ցուցակ կարդացել է։ Ես ամեն օր չեմ ուզում կարդամ, բայց 3 բաղ թալմասն է։ Ինչ որ մեկ է 32 վարսկաններից, այսինքն Ալիևի 32 բջերից ինքը դատապարտել է սա։ Եթե չէ, գիտեք որ լռությունը դա մասնակցություն է։ Այսինքն պահեր է գալի, եւ որ չես կարող չմասնակցել։ Քո լռությունը նույնպես մասնակցություն է։ Եվ բոլոր նրանք, ովքեր չեն դատապարտել, իրենք լռությունով մասնակցել են։ Այո։ Մասնակցել են։ Սա էլ է մասնակցություն։ Չդատապարտելը նույնպես մասնակցություն է։ Գնանք առաջ։ Հիմա լսենք հաջորդ երիտասարդների, ես ինձ եմ ուրախանում, որ տենում նոր դեմքեր երիտասարդ։ Դե ֆակտո վարչապետը ժամերի տարբերությամբ ցույց տվեց իր իրական հակահայկական դեմքը։ Հետո հետ կանգնեց մի քանի ժամ առաջ իր ասածից։ Հետո էլ ներողություն խնդրեց։ Նույն ձևով ստում է արդեն 8 տարի, հետ է կանգնում իր բոլոր ասածներից ու արածներից։ Նայում է մարդկանց աչքերի մեջ ու ստում, որ Արցախը կորցրել ենք ոչ թե իր վատ կառավարման ու անգործության արդյունքում, այլ փախած արցախցիների։ Ու այնպիսի լկտի ինքնավստահությամբ, որ նայողը չի մտածի, որ այդ բոլոր իրադարձությունները տեղի էին ունեցել հենց հայ ժողովրդի աչքի առաջ։ Խոսում է այնպես, ասես ամբողջ հայ ժողովուրդը տեղյակ չի ու չի հիշում կատարվածը։ Ու սա առաջին դեպքը չի, որ Արցախի հետ կատարվածը այս մարդը Ալիևի նման խեղաթյուրում է։ Ինքնամաքրման մոլուցքով տառապող Փաշինյանի արտահայտած մտքերից ու խնդրած ներողությունից ցնցածին, ոգևորվեցին ու հիացան նիկոլականներ, ովքեր չունեին այնքան գաղափար հասկանալու համար, որ այդ ներողությունը իրենց նման ընտրազանգվածին չկորցնելու համար էր։ Ես երբեք չեմ հավատացել ներողություններին։ Մարդ որ ունակ է նման վարքագծի, ներողությունը ո՞ն է։ Եթե մարդ ունի նման վարքագիծ ցույց տալու հնարավորություն, ունակություն կներեք, ոչ թե հնարավորություն, դա ներողությունը ո՞ն է։ Ինքը ունակ է, դա անում է։ Կարևորը որ դա անում է ու ինքը դա ունակ է, թե չէ, ներողություն, չներողություն, դրանք թող պարապմարտիկ քննարկեն։ Մենք ֆիքսում ենք մի հանգամանք, որ մենք գործ ունենք կատարյալ տականքի հետ, որ տեսնում եք կինա, ասում ազնից հեռու գնա, հետս մի խոսա, չէ, ինքը շարունակում է պնդել, որ երեխու հետ նստած է, սպառնում է մորը երեխու մոտ։ Իսկ ինչ կլիներ իր հետ, եթե հանկարծ մայրը այդ պահին մենակ չլիներ։ Ինչ եք կարծում։ Այ կողքը լիներ իր ամուսինը։
որ ես վստահ եմ իր նման արժանապատիվ մարդ պետք է լիներ։ Կարող այդ մարդ այդ պահին կողքը չի։ Ես չգիտեմ այդ կնոջ կարգավիճակը, բայց մի պահ պատկերացնենք։ Հետո պիտի ասեին տերորիստական ակտ իրականացավ վարչապետի նկատմամբ։ Ոչ։ Իհարկե կասեն, բայց մենք կհասկանանք, չէ՞, որ ցանկացած արժանապատիվ ամուսին պետք է պահեր, պաշտպաներ իր կնոջ, իր երեխայի պատիվն ու անվտանգությունը։ Ներողություն խնդրեց, որովհետև վախեցավ հանրային արձագանքից, որովհետև դուրս էր եկել մի բանի դեմ, որի իրավունքը չուներ։ Ու սա գալիս է ապացուցելու մի բան. այս մարդը չունի իր առաջ սահմաններ, սեփական ճշմարտության համար դուրս կգա բոլոր արժեքների դեմ։ Այս մարդուն ընտրելով դուք ընտրում եք նման պիղծ իրականություն, որի հեղինակն ու ուղղորդողը Ալիևն է։ Վերջ։ Ուրախանում եմ երիտասարդների համար։ Գրեք, ես անպայման կտարածեմ ձեր խոսքը։ Ես ում եմ ընկերոջներ անդրադառնալ, որը շատ կարևոր բան է, ինֆորմացիա փոխանցում է։ Готовится к самой крупной внешнеполитической победе. Турция готовится к самой крупной внешнеполитической победе со времен Ататюрка. Эрдоган намерен устранить последнее препятствие на пути прямого сближения Турции и Армении, пишет издание Аденлик. Речь Խոսքով, թուրքական մամուլը գրում է, որ Թուրքիա պատրաստվում է վերջի ամենակարևոր շտրիխին, ամենամեծ խոչընդոտի վերացմանը։ Խոսքը հայ առաքելական եկեղեցու եւ մասնավորապես կաթոլիկոսի մասին։ Речь идет о будущем католикосе всех армян. И главный вопрос, который задают авторы, звучит пугающе просто. Где будет принято это решение? Ответ в статье дан без колебаний. Не в Эчмиадзине, а в Анкаре и Стамбуле. И какого... Խոսքով, իրանք գրում են, իրանք էլ արդեն որոշում են, ասում են, որտեղ է կայացվելու որոշումը։ Ոչ Էջմիածնում, ոչ Երևանում, Ստամբուլում է կայացնելու այդ որոշումը, կայացվելու։ Ամեն ինչ տանում է դեպի դրան։ Ես չգիտեմ Հայաստանում Ճիվաղին աջակցողները ինչ կարծիք են իրենց ապագայի մասին։ Ես պետք է իրենց ասեմ։ Մենակ կաթողիկոսի ճակատագիրը չի ոնդեղ որոշվելու։ Ճիվաղի գոյության պարագայում, չեմ ուզում ասեմ հաղթանակի, նա մնալու պարագայում նաև ձեր ճակատագրերն է որոշվելու Ստամբուլում կամ Բաքվում։ Ոչ միայն ձեր երեխաների, ձեր կանանց։ Какого черта Турция должна решать, кто у нас католикос? Когда подобные формулировки появляются в турецкой прессе, это не попытка оскорбить, это демонстрация уверенности. Так не фантазируют, так фиксируют достигнутые этапы. И препятствие, которое осталось, по их мнению, всего одно – католикос Горегин II. И вот здесь появляется ключевое объяснение, почему именно он становится центральной преградой. Он олицетворяет собой ядро жесткого армянского национализма, его... Խոսքով, ու այս ամբողջը իրականացնելու համար իրենց ճանապարհի կանգնած է Գարեգին երկրորդ կաթոլիկոսը։ Նորից խոսքս ուրեմն բոլոր նրանց, ովքեր դեռ բոլորության մեջ են, որ Փաշինյան Նիկոլը կռիվատալի Գարեգին երկրորդի դեմ, այլ ոչ թե եկեղեցու, ոչ թե դրա թուրքացման դեմ։ Կարծում եմ կան բոլոր արժանահավատ լոգիկայի մեջ ապացույցներն ու հիմնավորումները, որ դուք գտնվում եք շատ մեծ մոլորության մեջ։ Շատ։ Եվ ցանկացած գործողություն ընդդեմ կաթոլիկոսի դա մոտիկացնում է թուրքերի, թուրք նիկոլների երազանքը։ Վերացնել վերջի խոչընդոտը Հայաստանի ոչնչացման, որը հենց հայ եկեղեցին է իդեմս կաթոլիկոսի, որտեղ առայժմ ինքն է, որ չի ծառայում այս ամբողջի մեջ իրեն, ամբողջ կառավարման համակարգը թուրքինն է, իսկ կտրելով այս պորտալը մենք կորցնում ենք նաև Սփյուռքը, եւ այդ հարցերը լուծում է ինքնաբերաբար։ Գնացած արդեն տեխնիկայի հարց է թուրքերի համար։ Մանայք սա։ Իսկ մինչ այդ Հայաստանի եւ Թուրքիայի բուհերում միմյանց ուսանողների համար կրթաթոշակներ սահմանելու հնարավորությունները քննարկվում է։ Այո։ Ոչ միայն թուրքական Հայաստանը ներգրավելու է էներգետիկայի մեջ, այսինքն Հայաստանի էներգետիկ անվտանգությունը նվիրվելու է թուրքերին, Հայաստանի օդը, տրանսպորտը նվիրվելու է թուրքերին, Հայաստանի ճանապարհները նվիրվելու է թուրքերին, Հայաստանի սահմանադրությունը ձևավորվելու է ոնց որ թուրքերն են ուզում, այլև թուրքեր ուսանողներ, հայ-թուրք ուսանողներ դեպի Ստամբուլ, ինչպես
ինչպես Ռուբեն Ռուբինյան, ինչպես մնացած թուրքահայերը։ Մեծ ընթացքով թուրքացնում են մեզ, ինչպես թուրք գրողների հայտնվել հայկական դասագրքերում։ Քիչ է մեզ։ Ասանասի նկատան կամպոյի մասին խոսեցինք, հիմա արագ անցնենք, տեսնենք ինչն է կանգնեցնելու այս արհավիրքը, որտեղ ենք մեզ, ինչա սպասվում մեզ։ Այս ամեն ինչը միանգամից կդառնա իրականություն առանց մեծ խոչընդոտների, եթե հանկարծ հնարավոր լինի ծնկի բերել Իրանին։ Եվ հակառակը շատ քիչ է հավանականությունը, որ սա կարող է արտաքին ուժերի ճնշման միջոցով իրականացվի, եթե հաղթի, ավելի ճիշտ եթե մնա Իրանը։ Սա չի նշանակում, որ մենք անելիք չունենք, մենք ամեն դեպքում անելիք ունենք եւ մեր անելիքը միայն մեկն է։ Նիկոլ Փաշինյանը պետք է գնա դատախազի մոտ, իր դատախազի հետ միասին, նոր դատախազի մոտ եւ բանտ։ Ասում Նիկոլ Փաշինյանի նկատի ունեմ իր մետաստազներով հանդերձ։ Իսկ մինչ այդ ինչպես եւ կանխատեսելի էր։ Չինաստանը հանգիստ իր համար կողքի բայելելով իր սիգարը նայում է թե աշխարհում ոնց է փոխվում ամեն ինչ եւ վստահությունը Չինաստանի նկատմամբ ավելի է մեծանում, եւ չինական յուանի նկատմամբ, քան Ամերիկայի եւ ամերիկյան դոլարի նկատմամբ։ Եվ այս ամբողջ հարցումները, ամբողջ գործընթացները ցույց է տալիս հենց դրա մասին։ Մարդիկ փնտրում են ո՞րն է լինելու երկը, ով է լինելու հաջորդ տերությունը, որի վալյուտան լինելու առաջնային եւ որի հետ տնտեսական կապերը լրացնելու են այն վակումը, որ հիմա գոյացել է, որովհետեւ Ամերիկան ինքն իր զրով դուրս է գալիս այդ ամեն ինչից, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպս Թրամփի որոշել է, որ Ամերիկա գոյություն կարող է եւ չունենա, կարևորը իրականացնեն Իսրայելի ցանկությունները։ Եվ ասում ունենք սա Ամերիկյան Ջերալդ Ֆորդ ավիակիրը հասել է Հունաստանի ռազմաբազան վերանորոգման նպատակով, այո, Ջերալդ Ֆորդ, սա ամենամեծ ավիակիրներից մեկն է, որը խոսել էին բասիկները, որի մասին պնդում են, որ դա fake է, պատկերացնում եք Ջերալդ Ֆորդը, բասից ծոցից, պատտվում գնում է Հունաստան, հենց նենց, պատահական են հանդիպել Հունաստան եւ ասում է հասել են, մի հատ մտնում Խադավիկի մոտ, էլի մի հատ տեսնեմ ոնց է ընթացային վիճակը Ջերալդ Ֆորդի, այո։ Իրանցիները խփում են F-35, իրանցիները խոցում են Ջերալդ Ֆորդ ավիակիր, իրանցիները ունեն զենքեր, որ ոչ մի հակաօդային պաշտպանություն չի կարողանում որսալ, այսինքն ամբողջովան չի կարողանում որսալ, կեսը հասնում է տեղ եւ ունեն վճռականություն իրենց պատերազմը հասցնել մինչև վերջ։ Ես չեմ տեսնում մի խոչընդոտ, որ Իրանը չի անելու մինչև վերջ, որ Իրանին հնարավոր է հաղթել։ Չկա այդ գործիքակազմը, ոչ տնտեսական, ոչ ռազմական, ոչ գիտական, որ կվերացնի Իրանը որպես մրցարկի իրակ, որի արդյունքում ուղղակի Հայաստանի ճակատագիրը հոդս կցնդի միանգամից։ Չկա այդ գործիքակազմը, ոչ ռազմական, ոչ ֆինանսական, ոչ քաղաքական, որովհետև այս ամբողջ ընթացքում, ես հիշում եք ներկայացել եմ Google-ի հարցումները, որ 1200%-ով աճել է ինտերնետում Իրանի նկատմամբ հետաքրքրությունը, 1200%-ով։ Սա է, եւ քաղաքական սիմպաթիաները նույնիսկ Եվրոպայի մոտ եւ ոչ միայն Ամերիկայում ավելի մեծացել են Իրանի նկատմամբ, Չինաստանի նկատմամբ, ի հակառակ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի։ Այդ չեմ ասում, որ Եվրոպարլամենտը այսօր նույնիսկ Ուրսուլա ֆոն դեր Լայնի բերանով հայտարարեց նրա մասին, որ կիրառվելու են սանկցիաներ, ամբողջությամբ ես չհասցրեցի լսել կոնկրետ ոլորտների մասին խոսքը, բայց որ Եվրոպան այլևս չի կարող հանդուրժել նման վերաբերմունք եւ կիրառվելու են սանկցիաներ, բլոկադաներ
Իսրայելի մասնակցությունը շատ հարցերում, եւ տնտեսական, եւ ռազմական, եւ մշակութային, եւ սպորտային, մի խոսքով, սանկցիաներ Իսրայելի դեմ։ Ես ընթացքում նյութ անպայման ձեզ ցույց կտամ, ուղղակի մի քիչ առաջ ընկա։ Եվ այսպես հանրապետական սենատորներն են արդեն գոռում են մասին, որ Լինսի Գրեհեմ այդ ամենասիոնիստ, ամենագլխավոր կոնգրեսականն է, որը ուղղակի ասում է Թրամփին ինչա պետք անել։ Եվ արդեն նա ճանաչում են հանրապետական կուսակցություն բաց սենատորները որպես արտասահմանի, մասնավորապես Իսրայելի քաղաքականությունը իրականացնող մեկը հենց Սպիտակ տանը։ Իհարկե նես չի, որ սա մասին չգիտեին, բայց սա մասին համեսօրեն լռում են, որտեղ իրենք էլ նույնս գրողներն էլ ժամանակ օգտվել են նույն այփակի գումարներից, բայց եկել է հասել է կարմիր գծին է եկել ասել, որովհետև ոչ միայն այփակի գումարներն են վերջանալու, եւ ընդհանրապես հանրապետական կուսակցությունն է վերջանում։ Այսինքն որպեսի պահեն ամբողջը, որոշեցին զոհաբերել ինչ-որ մասը։ Այդ մի մասը Թրամփն է հրեական գումարների հետ միասին։ Այո, որովհետև սա ենթադրում է մի բան, որ այս կոնգրեսականները զրկվում են այլևս հովանավորությունից, այն ինչ որ եղել է Իսրայելի կողմից։ Սրանք էլ ընդունում են այդ հանգամանքը, այո, դուրս են եկել այդ բանի դեմ, ընդ որում այդ համայնքի դեմ դուրս եկավ Քիրքը, Չարլի Քիրքը, որը գնդակահարվեց բոլորի աչքի առաջ։ Մարդ, որ սնվում էր իրաց փողով եւ հասկացավ ինչա կատարվում, ես սկսեց հակառակը խոսալ։ Հրեաները այո չեն ներում, բայց տեսնենք այս պարագայում ինչ կլինի։ Հիմա Լինսի Գրեհեմին են ուղղակի մեղադրում Իսրայելի խոսնակի դերը, Իսրայելի գործողությունների ապահովումը Սպիտակ տանը։ Սա շատ մեծ փոփոխություն է Սպիտակ տանը եւ ընդհանրապես հանրապետական միջավայրում։ Տեսնենք ինչքան կձգեն հրեաները, ինչքան կարող են պահել Թրամփին իշխանության։ Հենց նույնը այս մասին է խոսում։ Նաև սա էլ իր պատերազմի նախարարն է, որի ելույթը նկարագրվում է որպես մոնստերի ելույթ։ Ինքն է Լինսի Գրեհեմն էլ փաստորեն դիտողների կողմից ասում է, սրանք արդեն կորցրել իրենց սահմանները, սրանք իրենց պահում են որպես վերջի մոնստր։ Չես ամասին չկա։ Հենց սա նրա մասին էր խոսքը, Ուրսուլա ֆոն դեր Լայնի զեկույցի մասը։ I am aware it will be difficult to find majorities. And I know that any action will be too much for one and too little for others. This is where things get more serious. First, the sanctions. Von der Leyen's talking about targeting extremist ministers. Մեղոսկով, ինչի մասին է խոսքը, Ֆոն դեր Լայնի զեկույցն է, որ ասում է, ես հասկանում եմ, որ սանկցիաները, որ մենք պատրաստում ենք կիրառել, շատ դժվար է լինելու բոլորի համաձայնությունը ստանալ, որտեղ մի մասի համար լինելու է չափազանց շատ են, որպես սանկցիաներ, իսկ մյուս մասի համար լինելու է չափազանց մեղմ, ինչու այսքան մեղմ, բայց ամեն դեպքում որոշել է մի հսկայական ցուցակով հաստատել, թե ինչ սանկցիաներ է պատրաստում կիրառվել Իսրայելի նկատմամբ։ Տեսեք, ամբողջ մեկ տարի մենք տեսել ենք, թե ինչ սանկցիաներ է կիրառում Ամերիկայի Միացյալ Նահանգները աշխարհի նկատմամբ։ Մի տարի հետո եկավ մի վիճակ, երբ որ Եվրոպան, այն Ուրսուլա ֆոն դեր Լայնը, որը հայտնի սիոնիստ է, հայտնի ինքը Իսրայելի շահերի պաշտպանն է եղել Եվրոպայում, որի վրա քրական գործ կա նաև կոռուպցիայի, մասնավորապես կոവിഡ്ի ժամանակ այդ վակցինաների առանց լիցենզավորման մարդկանց երկրների պարտադրելու մոտավորապես 52 միլիարդ եվրոյի, քրական գործ կա եղել։ Հիմա էլ Գերմանիայում քննվում է այդ հարցը, որի պատճառով 60,000 մարդ է մահացել։ Ուրեմն Ուրսուլա ֆոն դեր Լայնի վիճակն է շատ վատ, բայց հիմա փորձում է ինչ-որ բաներ կոմպենսացնել, ասել է, որ գիտեք, ես ճիշտ ա եղել եմ, բայց այդքան էլ հրեշ չեմ։ Եկեք Իսրայելին պատժենք ինչ որտեղ։
Դա թողում եմ իրանց ինչքան ոնց կհաստատեն այդ ցուցակը, ինչ է ասում, ինչ չէ, բայց ես ուզում եմ հասկանանք ոնց է փոխվում աշխարհը։ 1 տարի առաջ Իսրայելն է մատ թափտալի բոլորի վրա Ամերիկայի ձեռքով։ Հիմա սանկցիաները պատտվում են Իսրայելի դեմ։ Ոչ թե Իրանի դեմ, հենց Իսրայելի դեմ։ Ոսում աշխարհը փոխվում է։ Պետք է ասեմ, որ այս խեղկատակը առավոտանից մի քանի հակասող հայտարարություններ արել, որ արդեն համաձայնություն է ձեռք բերվել։ Արդեն համաձայնություն է ձեռք բերել Իրանի հետ, վերջ։ Իրանի ցենց համաձայնությունը վերցնում ենք Իրանից հարստացված ուրանը եւ Իրանը խոսք է տալիս այդ չարտադրի եւ պատերազմը դադարում է։ Ես ասեցի, այս ապուշությունը շատ շուտով հետքվելու է մի անգամից։ Ընդհանրապես մի քանի ժամ հետո հայտարարումը ոչ չէ 5 օրով են կրկել դա։ Հետո դառնում է չէ 5 օրով չէ 2 օրով է զինադատարը։ Հետո պարզվում է ոչ մի զինադատել չկա եւ ընդհանրապես Իրանը ոչ մի բանից տեղյակ չի։ Որը ցույց է տալի մի բանի մասին։ Այս խեղկատակը հասկանում է, որ ինքը այս պատերազմը չի կարողանալու շարունակել եւ առիթ է ման գալիս, ձև է ման գալիս փախնելու այս պատերազմին, դադարեցնելու այն ինչ որ Նետանյահուն իրանից ուզում է։ Իսկ ես ոչ մի պարագայում չեմ հավատում, չեմ հավատալու, որ սա կարող է պատերազմից դուրս գա, քանի դեռ Իսրայել պետության ղեկավար Նետանյահունը, քանի դեռ այդտեղ այ ռեժիմի փոփոխություն այդ Իսրայելում չի եղել։ Կամ ռեժիմի փոփոխություն կլինի Իսրայելում պատերազմը կդադարի, կամ ռեժիմի փոփոխություն կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգներում պատերազմը դադարի։ Դա ես լսում եմ իրանցիներին ինչ են ասում, ասում են այո պետք է լինի ռեժիմի փոփոխություն, բայց դա պետք է լինի Իրանում, ոչ թե Իրանում, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Իսրայելում։ Բայց ես կարծում եմ, որ երկու տարբերակներից մեկում էլ անպայման կդադարի պատերազմը, բայց քանի դեռ կա Թրամփ եւ քանի կա Նետանյահու պատերազմը չի դադարել։ Որովհետեւ այսօր միանգամից սրա հայտարարությունից հետո լիբերման կա մի հատ քալոզիչ, ամենաֆաշիստ սիոնիստներից մեկն է հայտարարեց, որ նույնիսկ եթե Իսրայելը մնա մենակ, ինքը պայքարելու է մինչև վերջ։ Որտեղ ինքը գնալու տեղ չունի։ Ես գիտեմ, իրանք չեն հանձնվելու։ Իրանք հանձնվելը լինելու է մենակ ներքին ապստամբության հարցում։ Երբ որ Իսրայելը կարողանա փոխի իր իշխանությունը։ Թե չէ, հակառակ պարագայում դանդաղ, բայց Իսրայելը խառնվի հողի հետ։ Այն ինչ որ գնում է հիմա շատ հանգիստ ընթացքով։ Անդադար։ Սա բանում է։ Քրիստոնյաներն են ցեցում։ Սա նրանց մասին այդ հացնելու բան չկա, ողջույն։ Հայերեններն ատում են ոչ միայն մահմեդականներին, այլ քրիստոնյաներին եւս, որտեղ իրանք ամբողջ կյանքը ամեն ինչ արել են, որպեսզի թշնամացնեն այդ երկու տարբեր կրոնի ներկայացուցիչների համայնքներին իրար հետ։ Սա եղել իրանց մշտական գործելավոճը։ Մշտական։ Հիմա էլ չեն թաքցնում, որովհետև պրոպագանդան անցել է բոլոր սահմանները։ Պարզ ասում են, որ նույն աղբն են իրենց համար եւ քրիստոնյաները, եւ մուսուլմանները, եւ մահմեդականները, եւ անհավատները, ընդ որում անհավատներին իրենք ավելի մեղմ են մոտենում, քան քրիստոնյաներին, քան եւ մահմեդականներին։ Ասում են անհավատը գոնե ինչ որտեղ մաքուր է, ինքը չի հավատում այդ պիղծ կրոններին։ Այսինքն անհավատը դեռ իրենց համար կլիենտա պոտենցիալ էլի, բայց քրիստոնյան եւ մահմեդականը նրանք աղբեր, որոնք պետք է վերացվեն։ Կամ պետք է ծառայեն իրանց որպես մատերիալ, հիմք, կամ պետք է վերացվեն։ Եվ 3 տարեկանից բարձր արդեն ենթակա են բռնաբարման, ըստ իրենց կերպով։ Netanyahu is cutting his losses when it comes to support in America. AIPAC is being unlevered and unleveraged, certainly from the Democrats. Pretty much, I would argue, most people under the age of 45 around the world are intolerant of Israel. They are hated as a regime. They are despised for what they do.
They've committed a genocide. They have a wanted war criminal at the helm. And I think more and more people are starting to see that their appetite is voracious. Voracious, you're for absolutely right. land. Yeah. You know, And it's forever not wars. beyond the realms of possibility. Սա նավասին է, որ ըստ հարցումների 45 տարեկան եւ ներքև մարդկանց հսկայական մաս ճշող մեծամասնությունը արդեն ատելության աստիճան է հասել Իսրայելի նկատմամբ։ Եվ Նետանյահուն հասկանում է, որ ինքը համերակորցրել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Եվ մարդիկ լսելով իրենց ախորժակներ, իրենց պլանների մասին, իրենց զարմացած են, սարսափում են Իսրայելի ախորժակի վրա։ Սրանց նպատակը ինչն է, ինչ մասշտաբի գենոցիդ են ուզում կազմակերպել, ինչեր են պլանավորում ընդհանրապես։ Փոխվում է աշխարհը, փոխվում է շատ արագ։ Ես հասկանում եմ հեշտ չի լինելու, դժվար է լինելու, բայց process-ներ կան, որ դրանք հնարավոր չի կանգնեցնել, ոչ մի նյութական միջոցներով, ոչ մի տեխնիկական միջոցներով։ Հրյաների հույսը իրաց տեխնիկական, նյութական, ֆինանսական բազաներն են։ Այո, իրաց հույսը դա է, որ կարող են Google-ով, չգիտեմ, փողերով, բանկերով, մեդիաներով ճշել, ոչնչացնել։ Ամեն ինչ ինչ որ իրանց դեմ է։ Բայց դա անհնարին է։ Ու այս ամեն ինչ որ սովորական ռեժիմով հետևում եմ, դա է ցույց տալի։ Չի աշխատում։ Չի աշխատում, գիտեք ինչի։ Ես նկատել եմ, որ նոր սերունդը հողի նկատմամբ այտենց կախվածություն չի դրսևորում։ Այն ինչ որ կան նախկինում, որ էս ունենամ, այն ունենամ, այն ունենամ։ Նոր սերունդը շատ ավելի հանգիստ է դրան նայում, որովհետև ինքը սոված չի ուղղակի։ Ինքը հանգիստ է։ Ունի իր մինիմալը, իր ճանապարհորդությունը, աշխատանքն է, թեթև է ինքը նաև։ Եվ այտենց մարդկանց ճշել փողով կամ գայթակղել շատ դժվար է։ Չի աշխատում։ Իրանք ուրիշ ձև են նայում, ասում են, այն Թայլանդում ապրողներ մարդն իմ նման մարդ է։ Հենա գնում եմ TikTok-ից ընկերն է, Instagram-ից ընկերն է։ Գնում ենք հանդիպում ենք, լավ այլ, այստեղ նշեցինք, այստեղ շփվեցինք, մարդիկ սա են ուզում։ Մարդիկ, բայց ոչ եթերեշները։ Իսկ մարդիկ շատ ավելի շատ են երկրների վրա։ Եվ պարզ ամեն ինչ տեսնում։ Սա էլ են հոդվածան, որտեղ նշում են, որ Սպիտակ տունը ամեն ինչ անում է, որ խուսափի Իրանից եւ Իսրայելից եւ ինչ որ ձևով անից դուրս գա, պատերազմից դուրս գա։ Ու հասկանում է այս process-ի մեջ նաեւ Իսրայելը, թե պատերազմը իր վրա ինչ է նստելու։ Իսկ պատերազմը շարունակելու համար կոնգրեսից ուզել են եւս 200 միլիարդ դոլար փող, առանց որի հաստատման իրանք ուղղակի չեն կարող պատերազմ իրականացնել։ Եվ ես հիմա ոնց նայում եմ, չեմ տեսնում այդ հնարավորությունը հաստատելու 200 միլիարդանոց բյուջե պատերազմի համար։ Այն դեպքում, երբ որ 20 միլիարդի համար 10 անգամ ավելի քիչ գումարի համար մարդկանց կտրեցին իրենց սոցիալական ապահովությունից եւ բժշկական ապահովությունից, պատկերացնում եք, ու այդ պարագային վերցնել 200 միլիարդ տան մի պատերազմի համար, որ ամբողջ Ամերիկայի 80%-ը դեմ է, սա կլինի ինքնասպանություն այդ մարդկանց համար։ Իսկ այս ամբողջում Եվրոպան ավելի սկսել է վճռական դեր խաղալ այս պատերազմում։ Այն օգնությունը, որ ակնկալում էին Եվրոպայից, չեն ստանում։ Իսկ այսօր Իսրայելը նորից դիմել է եվրոպական երկրներին, որոնք օգնեն իրեն Իրանի դեմ պատերազմում։ Եվ իրաց մոտիվացնելով, որ այդ դուք ինչ չեք օգնում, դրա համար ձեր բեռները մնացել են Հորմուզի նեղուցում։ Իսկ այդ Հորմուզի նեղուցից դուրս գալու տարբերակը առաջարկել է Իրանը, եւ դրանից արդեն օգտվել է Ճապոնիան, Հնդկաստանը եւ այլ երկրներ։ Ուղիղ գնում են յուանով եւ կարող են նավթ տեղափոխել եւ Սաուդյան Արաբիայից եւ ցանկացած տեղից այդ ճանապարհը։ Դրա համար Եվրոպան այս բանի մեջ վճռական դեր է խաղում եւ իր գործողությունները շատ ավելի հիասթափեցնող են եւ Իսրայելի եւ Թրամփի համար։ Այդ չեմ ասում հայտարարությունները, սա մենակ գործողություններ չի։ Գործողություններից բացի չաջակցելուց նաեւ դատապարտող հայտարարություններ են եւ դիրքորոշումներ, սանկցիաներ Իրանի եւ ներողություն Իսրայելի դեմ։ Սա չլսված վիճակ է, որին Թրամփը փաստորեն պատրաստ չէ։ Մտածում եք այլ ոնց առաջ է եղել, միասին սիգնալ եմ տալի, բոլորս միասին ռմբակոծում ենք Իրաքը։
Բայց հասկացան, ոչ չէ, չի կարա լինի։ Հիմա Նետանյահուն եւ Ջեդի Վենսն են քննարկում ոնց վերջացնեն Իրանի պատերազմը։ Չկա լուծում, չեն գտնում։ Նետանյահուն եւ Ջեդի Վենսը, ոչ թե Թրամփը։ Այսինքն հասկանում է, որ Թրամփի իմպիչմենտին մնացել է երևի հաշված օրեր կամ շաբաթներ։ Հիմա Նետանյահուն արդեն դա քննարկում է Ջեդի Վենսի հետ, որը դառնում է նախագահ եւ իմպիչմենտի ենթարկվի հենց Թրամփը։ Այսինքն Թրամփը արդեն իրանց համար չօգտագործվող, ոնց որ Նիկոլ ես ասել եմ, ցանկացած ագենտ մի որոշ ժամանակ օգտագործում են հենց նրա OGG-ն իջնում է, անմիջապես իր լիկվիդացնելու հարցն է բարձրանում այդտեղ։ Հարցը, որովհետև Նետանյահին հասկանում է մի բան, Թրամփը այլևս չի կարողանում ի վիճակի չի անել ինչ որ պետք է Իսրայելին։ Նշանակում է պետք է փոխել ավելի վստահելի ներկայացուցիչ, ոչ թե հրաժարվել ծրագրից, չէ, փորձել ավելի երիտասարդ ներկայացուցիչ ձեռքերով իրականացնել։ Տեսնենք այդ ամենը ինչով եզրափակվի։ Իսկ հիմա վերադառնանք Հայաստան։ Տեսնենք մեր հարազատներին։ Ձեզ մեղավոր զգում եք, որ Արցախի ղեկավարները Բաքվում ցմա կամ երկարաժամկետ ազատազրկման են դատապարտվել։ Թող Նիկոլը իրան մեղավոր զգա, ինքն բուրը տվե դրանց։ Իսկ դուք որպես հայրենակից ուղղակի ձեզ մեղավոր չեք զգում, որ մեր հայրենակիցները հիմա Բաքվում են։ 400 ես պետք է մեղավոր։ Մարդիկ չեն հասկանում, ինչի իրանք պետք է մեղավոր զգան։ Ինչ են անել, որ իրանք մեղավոր զգան։ Մինչդեռ չեք զգացել, որ ամբողջ ճիվաղային մեդիան հենց դա է փորձում մեզ ներշնչել, որ իրենց ձերբակալման համար մենք ենք մեղավոր, ոչ թե իրանք։ Չգիտես ինչի մենք ենք մեղավոր։ Չէ, այս հանցագործության մեջ մենակ մի հատ պատասխանատու կա։ Առաջնային, հետո գալիս են երկրորդականները։ Դա Փաշինյան Նիկոլն է։ Համես մարդը չի հասկանում։ Եթե կառավարության ապրող է, բանը աշխատող է։ Ինչի՞ չեք փորձում գոնե հեռացնել այդ կառավարությանը, եթե մտածում եք, որ ինքն է մեղավոր։ 90%-ը չի ուզում իրան էլ ինչ։ Լսեք, 90%-ը այդ թիվը ես չասեցի։ Իմ ասելով էլ է դա, 90%-ը չի ուզում իրան։ Իր ունեցածը 10%-ը։ 10% վիժվածքների մի խումբ, որի համար կարևորը ստամոքսն է, որի մտածելակերպը ստամոքսային է, որը միջև այս աստիճան հեռավորության վրա է տենում եւ թքած ունի իր մերձավորի զգացմունքների, կորուստների, ամեն ինչի ապակայի վրա թքած ունի, ինքը այսքան է տեսնում եւ այդ քանը գնահատում է իր ստամոքսով, այդ 10%-ը։ Ես եմ շփում 90%-ը Երևանի ոչ մեկ իրան չի ուզում։ Շատ ճիշտ թիվ ասում։ Ես ես հիշեցնեմ, վերջի բանը գիտեք երբ էր ցուցակը։ Ցուցակ չասեմ, արդյունքը։ Դա քաղաքապետի ընտրություններն էր, որտեղ ԿՊ ստացավ 7% ընդամենը։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ամբողջ Հայաստանի Երևան ամբողջ Հայաստանի համարը 50%-ն է։ Համարը 50%, որտեղ ինքը ունի 7%։ Ոչ մեկ։ Ես շփում ենք, սենց կարաս հարցնես, Նիկոլինով ավոտում, ոչ մեկ։ Գիտես երբ խաղաղություն կլնի, երբ որ Արցախը կվեկալեն, Գետաշենն ու Շահումյանը կվեկալեն, մերոնք նոր այդվա խաղաղություն կլնի, կյանքում չհավատաց, որ սենց խաղաղություն է։ Ես էիք ուզում։ Մարդիկ նոր սկսել են հասկանալ ինչ է նշանակում Արցախը իրենց համար։ Երբ որ Թուրքը այնքան հեռու է, որ մենք Թուրքի մասին չգիտեինք, որտեղ Թուրք կա։ Նոր են մարդիկ սկսել հասկանալ։ Ու հիշում են Գետաշենի մասին։ Լսում ես ճիվաղ։ Լսի։ Չէ Գետաշեն, Շահումյան, Արցախ չվեկալեն խաղաղություն չի։ Այո։ Այն երկը կա, չէ դարպասներն էր։ Այն Լևոնի վախտով տվին, այտենց էլ բացվավ։ Իսկ այն վիժվածքան խումբը, որ գոռում է, «Էդ ում երեխեքի հաշվին եք ուզում հետ բերել»։ Իսկ հիմա հարց եմ ուզում տամ, իսկ էդ ում երեխեքի հաշվին եք որոշել Հայաստանը կործանել։ Հա? Իսկ էդ ում երեխեքի հաշվին դուք սպանեցիք Արցախը եւ Հայաստանը։
Դուք արդեն սպանել եք։ Պատրաստվեք, այս վիժասները գալի են նաև ձեր տուն, ձեր բակ, փորձելու են ձեր հետ շփվել։ Նիկոլը չի փորձելու ձեր հետ շփվել, Նիկոլը փորձելու է ձեզ համոզել։ Թքեք իրեսի։ Փոխաբերական իմաստով թեկուզ։ Ու իրան ասեք, գիտեք, պարոն Փաշինյան, այ եթե դուք չլինեք հիմա վարչապետ, լինեք հասարակ մարդ, ձեր երեսին արժեր թքել։ Այդքան ասեք էլի կա իրան։ Նույնն էլ Ալեն Սիմոնյանին, ասա Ալեն Սիմոնյան։ Ես գիտեմ, որ դու կարող ես մարդու երեսին թքել մենակ այն ժամանակ, երբ որ դու ախրանի գտնելով ես ուժ տղա։ Բայց հիմա եթե դու չլինեիր, ասենք, ազգային ժողովի նախագահ, քո երեսին կարժեր թքել։ Ու բոլորը։ Իսկ կա։ Պարտադիր չի անեք, ասեք ուղղակի։ Ասեք ձայնագրեք, մենք էլ իմանանք, թող իրանք էլ իմանան։ Կարծել կպել է դատորից, թող ռադը քաշի։ Այնքան լավ տղաներ կան ու ջահել ու խելացի, խոսելուց է, շարժվելուց է մարդ բավականություն է ստանում։ Հասկանում եք, որ մեր ժողովուրդը էսթետիկ ժողովուրդ է։ Ինք ամեն ինչի մեջ է փնտրում էսթետիկա։ Ինքը ստամոքսով մտածող տեսակ չի։ Ասում եմ մարդու խոսելն ու շարժվելն էլ պետք է էսթետիկ լինի։ Ինչքան լավ երիտասարդներ կան, հա։ Գնալի։ Մենք չենք ամաչի, որ մոլորակի վրա տենց լավ ղեկավար ունենանք, տեսք ունենա, շարժ ու ձև ունա, վայելչակազմ լինեք, գեղացինով է գոմի ապրանքը։ Լսար, ավանակ, գոմի ապրանք, ընտիր ասված։ Լուծումը, ինչպես է։ Լուծումը իր հեռացումն է, միայն հեռանա։ Վճռականությունը հոգուն ասած է մարդու, ու ոչ միայն իրա։ Չի մտածում որն է, ինքը գիտի արդեն, հոգուն հասած է, ու դա ունի մի պատասխան, ինքը միանգամից ասում է, չէր մտածում։ Մաքրի մեր օդը, իր ամբողջ կազմով, իր ամբողջ դավաճան կազմով։ Սա վերաբերվում է բոլոր նրանց, այն 32 վարձկանների, 32, դες չգիտեմ նույնիսկ ոնց ասեմ, Ալիևի 32 ներկայացուցիչների դա նույնպես վերաբերվում է, պլյուս ամբողջ ԿՊ։ Կամ բան կասեմ, մենակ դա է, հեռանա, որ հանգստանանք, այդ կասեմ։ Հեռացի, որ հանգստանանք։ Մեկը հանգստանանք, իսկ դուք սկսես ցուսմունք տալ։ Ում հրամաններն է կատարում, ես չգիտեմ։ Ինչ ճիշտն է, ես չեմ սիրում մարդկանց վիրավորել, բայց հեյվանը մնում է հեյվան։ Ճիշտ ասում։ Այս վերջերս ես այս հայվան բառը օգտագործել էի, անկախ ինձանից, ինձ պահի տեքանք ասած հայվան։ Անց սազած այդ բառին։ Հետո հասկացա, որ այդ բառը չի, ես շատ քիչ եմ օգտագործում կամ տալպես չեմ օգտագործում, ու ընկերներից մեկը միանգամից նկատել էր, ասաց, զգացվեց, որ դա քո բառը չի։ Հայ բառը չի, գիտեմ, բայց սրանց ունեց ասազում, ասեք ո՞ս ասում է։ Որ իրանց լեզվով դա անասուն է նշանակում։ Նիկոլին այս նույն մեր ժողովուրդը բերես, նրանք գիտեին թե ժողովուրդ հոգնել էր, գիտեք թե Նիկոլը որ եկավ, իրանց համար դրախտ կկառուցի, բայց դրախտ կառուցելու համար առնվազն պետքա դժոխքը քանդել, իսկ Նիկոլը բռնի դժոխքին երկրորդ հարգա սարքում։ Ինչ իդեալական համեմատություն։ Ուխ։ Քաղաքագիտության դաս տվեց։ Քաղաքագիտության ոնց կարոս դրախտ կառուցես առանց դժոխքը քանդելու։ Այո, իսկ ինքը եկել է դժոխքը քանդելու խոստումներով, նոր կառավարման համակարգ, հա, նոր փոխհարաբերություններ, առանց կոռուպցիայի, առանց այդ վարչապետական Սերժի կոստյումի, հա, եկավ ու ոչ միայն դժոխքը չքանդեց, այլ սարքեց երկրորդ հարկ։ Ու ոնց սարքեց հայ մարդու Ալյան և ոսկորների վրա։ Խապ շնամիներն խապել միշտ հայերը խապալ են զենքերը վակի տուա յուրակ մանգաղ մորթոտ մեր հայերի։ Ինչ սուտ մենը կյանքում չհավատա խաղաղություն Ադրբեջանի հետ։ Ուրիշ լուբոյ պետության այդ խաղաղություն կնիրած հետ ոչ։ Մարդ իր կյանքի փորձից ասում։ Ինքը Երևանի կաֆեներում նստած բանը
Դատողություն Հիմա չի ասում են իշխանություններն ասում են արդեն խաղաղություն է։ Խաղաղությունը մենք բերել ենք։ Խաղաղությունը մեր սերլիչում Ադրբեջանը զինվորը ինչ են ստատ, մեր ջերմուկը ինչ են ստատ, Շիշանը ինչ են ստատ։ Վերջ, այդ ու է խաղաղությունը։ Ոնց կարող խաղաղությունից խոսան մի իշխանություն, որ ամենաշատ պատերազմն ինքն է բերել։ Ու չի խոսում խաղաղությունից, հիմա արդեն սպառում է նոր պատերազմով։ Ու կոնկրետ ժամանակ է նշում, ու նշում է, որ արյունալի է լինելու։ Այսինքն, եթե դու գիտես, ինֆորմացիա ունես, եւ ինքն ասում է, չկա 7 տարվա 8 տարվա վարչապետն ես չգիտեմ, փաստորեն դու գիտես, որ պատերազմ է լինելու, ու փոխանակ պետությունը պատրաստես պատերազմի զորքը ամեն ինչը, առաջնագծերը։ Ասում դու ասում ես, ընտրեք ինձ, որ պատերազմ չլինի։ Այսինքն ոնց դու պայմանավորվել ես, հա, որ դու չընտրվեք պատերազմ լինելու։ Սա դրա մասին է խոսքը։ Իսկ ինչ է անում ԱԱԾ-ն։ Մենք քննենք վաղը։ Այսինքն կլսենք իրենք ինչ բացատրություն էին տալիս այս ընթացքում, կլսենք։ Ադրբեջանի զորքերը։ Ասում են, հեսա սահմանագծում կլինի կորոշ։ Երբ 20 տարի Արևմտյան Հայաստանի պես, թե Արցախի պես, սուտ է, ոչ մի բանի չհավատակ, սուտ են խոսում, բոլորն են սուտ են խոսում, խաղաղությունը մոռաց, հայ ազգի խաղաղությունը իրան ծերքի մեջ է, եթե կարա իրան բազկի ուժով բանանի իր խաղաղությունը կբայի։ Վերջին հայտնի ճշմարտություն։ Քո ձեռն է, զինված ես, խաղաղություն կունենաս, խաղաղություն ես ուզում պատրաստեղի պատերազմի։ Ձեռդ զենք կա, ուժեղ ես, դու խաղաղություն կունենաս, խաղաղություն չեն մուրում, խաղաղություն պարտադրում են մանավանդ անես թշնամու, որը թուրքն է։ Մեզ հազարավոր տարիներ պատմությունը դա է սովորացել։ Ու եկել է հայտնվել է մի հատ ճիվաղախում, որ մեզ փորձում է հակառակում ապացուցի։ Այսինքն ինք իր մեջ մտածում է, որ մենք մտավոր այնքան ինգծիլ ենք, որ կարող ենք իրենց հավատալ։ Այսինքն ոչ թե հավատալ մեր կենսափորձի, այլ հավատալ իրենց խոսքերին։ Այսինքն հավատալ մարդկանց, որ 8 տարի ինչ ասել են հակառակն են արել, ինչ խոստացել են չեն արել, ու մենք հիմա պետք է իրենց հավատանք։ Երանի մեզ։ Եթե չէ, սուտ բանը։ Ռազմական ծախսերը նվազեցնում ենք, մտածելով, որ հեսա խաղաղություն է։ Նվազեցում շատացրեք։ Հա։ Փաշինյանն է շատ Ամեն պաշտոնեն համ պատերազմի սպառնալիք կա, համ էլ ռազմական ծախսերն են պակաս ասում, լավա չէ, վաղը որ հանդիպեք ես տականքին ասեք, բա որ պատերազմի վտանգ կա, ինչ եք ռազմական ծախսերը կրճատել։ Տացնում, հա, իրաց ջուբերն են լույսնում, դո ռազմական բյուջեն բանան են բարձրացնեն, դո մեկ սոված ծարա ապրեք, բայց խաղաղությամբ ապրեք։ Այս խաղաղություն չի։ Հասա ինչ խաղաղություն։ Թրամփը ստորագրել 200 մետր տանեն թուրքի զինվորը նստած, 200 մետր գյուղի տակ թուրքի զինվորը նստած, ինչ խաղաղություն է։ Այդ խաղաղությունը հեն անասնապահ տղերք են։ Վախենում են իրաց անասունները մեր հողում հարածացնեն։ Հետո երկուսն էլ անասնապահ տղերք են, հարցրեք։ Սուտ է։ Ասում են նա չեն կրակում, ուրեմն խաղաղ։ Չեն կրակում։ Չեն կրակում խաղաղությունը, հա։ Իրոք բաներ կա, որոնց հակադարձելու համար նույնիսկ ծիծաղը տա գալիս էլի։ Չեն կրակում, ուրեմն խաղաղությունը։ Ինչքան ժամանակ չեն կրակում։ Այսինքն ասում ոչ թե դու խաղաղություն ես պարտադրել, այսինքն մտածում ես խաղաղությունը, որտեղ չեն կրակում, իսկ որտեղ է երաշխիքը, որ վաղը չեն կրակելու։ Հա։ Փաստորեն դու ընդամենը ոչ թե ասում ես ես պարտադրել եմ, ես ուժեղ եմ, դրա համար չեն կրակում։ Դու ենթադրում ես, որ չեն կրակում, ուրեմն փաստորեն խաղաղությունը։ Եվ այս ապուշությունները կրկնող կան հայկական միջավայրում։ Ինչ որ է ժողովուրդ։ Ես նորից կրկնում եմ, այն մարդկանց համար, որոնց դեռ հարցը, թե սրան աջակցողները խելոք են, մոլորված են, չգիտեմ ինչ են, չէ ժողովուրդ։ Փաշինյան Նիկոլին աջակցելը վաղուց գտնվում է բարոյական դաշտում, դա քաղաքականության հետ կապ չունի։ Քաղաքականության հետ օրինակ կարող է կապ ունենա, չգիտեմ, Սամվել Կարապետյանն է լավը, թե ասենք Գուրգեն Սիմոնյանը։ Խոսքի այս բանի քվեարկության առումով եմ ասում։ Դա կարող է քաղաքական լինի։ Դնել քվեարկել, դնել մտածել, ասենք ռուսական կողմնորոշումը լավ, թե ասենք այն ինչ որ առաջարկում է Գուրգեն Սիմոնյանը։ Պայմանականորեն եմ ասում։ Դա կարող լինի քաղաքական քննարկում։
Նիկոլ Փաշինյանին աջակցության ոչ մի ֆորմատ քաղաքական չի։ Բացառապես բարոյական հարթության վրա։ Կամ բարոյականություն կա, կամ դու Փաշինյան Նիկոլի աջակից ես։ Վերջ։ Այսօր մամայ այսքանը, լավ մնացեք։